Մենք տեսանք, թե ինչքան դեղտոտա այս արվակի ջուրը, իսկ հիմա նայենք, թե ինչքան խոտեր կան այստեղ, որոնք գնավ էլ պետք չեն մատնած։ Մյուս կողմում այս խոտերը այնքան բարձր են, որ արվակն անգամ չի էլ երևում, իսկ երեխաները այստեղ խաղում են։ Իսկ բացի դրանից, այս արվակի ջրով ոռոգվում են մոտակա հովատարածքները։ Եվ խեղճ կենդանիներ, ի՞նչ են անում արդյոք նրանք։